בעזרת השם עשו לשים לב רגעיק. כל פעם הקריאים לשם, ועזרת השם עוד תשבס לרגעיק. היי, אבל גם תשאר קצת, גרס שם ירק, ירות לשם זה עוד. אבל עבד זה שפיר השכלם, פרס טבע נביא בודך, נאצ' נותן לי דיון, ונצב, אמין את חצר, מה לך גם תימונת, על צחי היל הזן, קרקע גם בעד הסמן ולוחת. ירמית שלס פה ואת הצנקוס, נוין דסגי, תימונת, ונצב, מן קייסטן על הבירוקן והקרים ובת שרי דינת. אמין רק, הייתה ללוב, מר כל זק צ'ם בעד הסתגם ותשונות, אישה מר הילניקי, גלפו בדגם צ'אנס, דבי יחנתיר, הייתה לי. יש, הבדיאל, עשיתי תשונים לסנקרנים, ועוד אתם נחמד להם, בעד עצמד לצפה תשונרים, פריחי שם עוד בגלל המנדה, ניקני פעד, עושה יבבה, עמיד שווי סנצטינג, צד עצמי. אך אינשטייסף ספסקום יש, דרשתנצם בולוש, רובובר, זינומן שעד גורן, אולן דקאים, יב אייס אנקם, דרשתנצם בולושץ, אנסטרסנל, אידן כאן ג'ובו ועצרפים, יבסה בולי שעד גרוץ, פולו, תהי מסט, ואולתף, איסקפס, המורמן בולוש, אייסוש, հիմնական կարևորագույն օրակարգային հարցը ներազգային օրակարգի վրա եղել է եւ մնում է Արցախի հիմնադրամի հայապաշտությունը եւ ճշտամտության հանձնարարությունը այդ հարցում եղել է միջ հետեւողական եւ բացի դրանից իհարկե մենք պետք է անպայման առիթ ունենայինք երկրորդ հայկական հանրապետությունում ընդհանուր ժողովում օրելու որը առաջինն է այդ իմաստով և սա նույնպես խորհրդանշական է։ Եվ կարծում եմ, որ ամբողջ մեր ընդհանուր ժողովի ընթացքը նաև հաշվեց այն, որ Տաշկենտում էին համաշխարհային կառույցով, համաշխարհային կառույցով ներկա է Արցախում, կանգնած է Արցախի կողքին, ի պաշտպանություն մեր հայրատի այսօրվա հանգրվանին։ Բացի այդ, շատ հստակ է, որ ընդհանուր ժողովի անցկացումը նրա արդյունքները եկան հարաբերելու բոլոր այն հատկանշումները, հասկացումները, թե ինչպես դաշնակցությունը տարբեր շերտեր ունի, Սփյուռք, Հայաստան տարբեր են, թե ինչպես կա ղեկավարության և շարքերի մեջ տարաձայնություններ, մեր ընդհանուր ժողովը անցավ ամբողջությամբ մեկ ընդհանուր նպատակի և գաղափարախոսության շուրջ, որը եւ միավորել է դաշնակցության շարքերը ամբողջ աշխարհում։ Եվ ընդհանուր ժողովի անցկացումը, նրա մարմնի ընտրությունը, որտեղ ունեցավ մեկ քննարկության, երկու երրորդից ավել ձայներով, եկավ փաստելու, որ իսկապես դաշնակցական ընտանիքը միասնական է և պատրաստ է ստանձնել այս փուլում Հայաստանի և Հայության առջև կանգնած մարտահրավերները, որի առաքելությունը միշտ ունեցել է մեր ազգային ինքնությունը։ Վարդապետ, դամբեցեք։ Պարոն Ստամյան, երբ դուք հայտարարություն տարածեցիք, որ անհրաժեշտ է հրատապել որպեսզի Հայաստանի և Արցախի միջև կրթվի հրաժման քաղաքական դաշտ, շատերը նշեցին, որ այստեղ դաշնակցությունը հաշվի չի առել այն ռիսկերը, որոնք կարող են լինել այդ դաշտի տնկերից հետո, այսպիսի կարծիք նաև ինչպես, որ երբ դուք իշխանություն էիք, այդ հարցը այդքան հրատապ չէր քանալ։ Նախ արդյունքը նաև ովքեր որ մի քիչ երկար կենսագրություն ունեն քաղաքական կյանքում, կփաստեն, որ այդ հարցը դաշնակցությունը վաղուց է բարձրացրել։ Դրա մասին մենք խոսել ենք երի 10 տարուց ավել, երբ միշտ դրա անհրաժեշտությունը կարևորել ենք, և ռազմաքաղաքական դաշինքը ըստ էության այն է, ինչը մենք միշտ գիտել ենք, որ մի կողմից սա չի կուլացնի մեր դիրքերը բանակցային գործունեություն, մյուս կողմից, որ շատ կարևոր է, կարձանագրի Հայաստանի և Արցախի կապը, անմիջական կապը, այն ամեն ինչ, որ մենք դեֆակտո ունենք, դա դե յուրե իրավական դաշտ բերելու խնդիրը, որ լուծում է այս ռազմաքաղաքական դաշինքը։
Սրա մասին իսկապես մենք հավուց ենք հրապարակ դուրս եկել եւ այս խնդիրների հետապնդման հետ կապված կոնկրետ քայլեր ենք արել։ Եթե հիշեք ժամանակին վերջ ներքաղաքական ընտրությունների, երբ որ մասնակցում էր Վահան Հովհաննիսյանը, ինստեկտացիան էր առաջադրում, մենք խոսել ենք սրա մասին, խոսել ենք հարցարկվելու մասին, ակտ կնքելու մասին Ադրբեջանի հետ, խոսել ենք սրանից հետո նաև առաջացավ առիթ, երբ որ ապրիլյան պատերազմի հետևանքներով նույն այդ մեր գաղափարը ընդունեց օրվա իշխանությունը, հանձնարարություն տրվեց ազգոս նախարարությանը, որ ազգոս նախարարությունը պատրաստի հաստատու այդ ամբողջ աշխատանքների մեջ մենք միշտ ներգրավված ենք եղել, մենք ունենք մեր պատկերացումները, թե ինչպիսի պետք է լինի այդ ռազմաքաղաքական դաշինքը։ Այսօր էլ համարում ենք, որ իսկապես սա անհրաժեշտ է։ Անհրաժեշտ է եւ այդ անհրաժեշտությունը վաղուց հասունացած է։ Մենք այսօր ունենք լուրջ սպառնալիքներ Արցախի անվտանգության հետ կապված, նոր պատերազմ հրահրելու Ադրբեջանի մտադրությունների հետ կապված, եւ մենք պետք է շատ հստակ արձանագրենք, որ հարձակում Արցախի վրա նշանակում է հարձակում Արցախի Հայաստանի վրա։ Մեր միասնական անվտանգության համակարգի վերաբերյալ մենք մարտահրավերներ արել ենք նախորդ բոլոր համագործակցության պայմանագրերին, եթե դուք համեք, կտեսնեք, որ այդ արձանագրումները ներծեր կան։ Այսինքն բացարձակապես անհիմն են եւ որևէ ես բացատրություն չեմ կարող տեսնել այն հայտարարությունների մեջ, թե դաշնակցությունը նոր է հիշում սրա մասին։ Երևի ոմանց պետք է այդպես ներկայացնի։ Սա մեր հետևողական մոտեցումն է եղել եւ մենք այսօր էլ հենց դրա մասին խոսել ենք արդեն ավելի կոնկրետ դա ռազմականացնելու համար, թե Արցախի Հանրապետության նախագահի հետ, թե վարչապետի հետ, Հայաստանի Հանրապետության, եւ մենք իսկապես փորձում ենք, որ սրա անհրաժեշտությունը այսօր կա, թե պետք է դրա ճիշտ համաձայնեցված քայլերը մենք իրավեր պայմանավորենք, ճանապարհին հատես հստակ արձանագրենք եւ գնանք այդ ռազմական դաշինքի կնքմանը։ Ես կարծում եմ, որ սա պետք է դառնա մեր համաժողովական պահանջը Արցախահայության, Հայաստանի եւ Սփյուռքի, որպեսզի մենք միասին արձանագրենք մեր միակամությունը, մեր պատրաստականությունը պաշտպանել մեր համանեկական շահերը Արցախը, Հայաստանը միասին։ Ասեմ նաեւ, որ հստակորեն Հայաբարան դաշնակցության 33-րդ ընդհանուր ժողովը այս մասին հայտարարեցավ, շարունակեց, ոտեկվեց նախկին մոտեցումները նրիվ եւ բնականաբար անհրաժեշտ նկատեց, որ 2016-ի ապրիլյան քարոզային ետ ներկա իրավիճակը հարավել, ինչպես նշվեցավ, թե մենք դարձած պետք է լինինք ոյը մեկ ժամանակ պատերազմական գործողությունները վերսկսումին, այդ կենթատրել վահանջել, որ մենք ամրապնդենք նաև ռազմաքաղաքական դաշինքը, որպես իրավական դաշտի վրա կա Արցախի անվտանգության հարցը եւ Հայաստանի դերակատարությունը։ Դամեցեք։